Մայիսի 28-ին գիշերվա ժամը 1-ին հիվանդանոցից ոստիկանության Դիլիջանի բաժին հաղորդում է ստացվել, որ Որովայնի եւ Ազդրի դանակահարված վերքեր ախտորոշմամբ բուժօգնության է տեղափոխվել 37-ամյա մի տղամարդ։ Բաժնի օպերատիվ խումբը մեկնում է հիվանդանոց, բայց շատ բան պարզել չի հաջողվում։ Տուժած դիլիջանցին համառորեն պնդում էր, թե վնասվածքներն ընկնելու հետևանք են։ Օպերատիվ հարցումների եւ փաստերի համադրման արդյունքում ոստիկանները ճշտում են, որ նա վնասվածքները ստացել է ահազանգից մոտ կես ժամ առաջ Դիլիջան քաղաքի Անանյան փողոցում ծակած վիճաբանության ժամանակ, նշանակվում է դատաբժշկական փորձաքննություն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվում է, որ կեսգիշերին մոտ տուժած տղամարդը վեճի է բռնվել իր հեռավոր ազգականի ու նրա որդու հետ, մի քանի անգամ հարվածել հոր դեմքին ու մարմնի տարբեր մասերին պատճառելով վնասվածքներ։ Հարվածներից նա ընկել է և ընկած տեղից էլ իր մոտ եղած ծալովի դանակով հասցրել է պատասխան հարվածներ։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Միջանձնային վեճի պատճառն ու դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։